Ռադիոն մեզի շատ օգուտ կտա, ծանոթանալ կա տեղական նորություններին, ժողովրդի պրոբլեմներին, կարանք իրենց դիմել, որ ինչ պրոբլեմ ունենք, ինչ Твоим аутгадлом бар залем нишеловани регионистис та зогадат Нинуцминдис муниципалитетистис асе утхули да асе мгония ძალიან карг сакмесакетет карги сатемо радиоа да профессионалები დაკომპლექტებულად თავარია ამანქაინ რაჯონ მერ ბანაფიანე ლაბატესონი დრამადერბაც ნორჩუნერ კუდაგე რეკლამნერ კუდაგე ვორნორ ჰედაკარკრეკი ჟოგოვერტინ Азат ժամանակներս միշտ տուն գնդերեմ ու լսեմ դե։ Երաշտուն եկ լսեմ, ռեկլամները գլսեմ։ Ամեն ինչը ռադիոնորը հաղորդել է ժողովրդին։ Աշխարհ ինչ եղնի, ռայոնն ինչ եղնի։ Ռադիոն են գտավ, կիմանանք ինչ նորություն կա։ Շրջանում ինչ նորություն կա, շրջանից դուրս ինչ նորություն կա։ Դա շատ կարևոր է։ Մանավան մենք չենք աշխատի, տունն ենք, այդոր համար մեզ շատ կարևոր է գիտենալ, թե ընդհանրապես ինչ կա։ Ռադիո Նորը, ես կուզենայի, որ ավելի շատ, այսպես ասած, լայնարձակ ունենար իրեն հաղորդագրությունները, իդեմս մեր շրջանային մասշտաբի և գուցե և տարածքից դուրս։ Ռադիո Նորը տալիս է այն, որը մեզ այսօր պետք է գիտենանք, առաջ երթանք մեր նիստուկացը բնորոշենք առօրյայով։ Անձամբ մեքենայի մեջ համայրացել միշտ միացած ռադիոն ու միշտ հետևել եմ ռադիոյի նորություններին։ Ոչ միայն մեր շրջանի նորությունները, այլև դասի նորությունները ու տարբեր շատ հետաքրքիր բաներ։ Կարևորությունը այս շրջանում շատ կարևոր է նրանում, որ ասենք հասարակությունը նաև էլեկտրոնային տարբերակով տեղակ կլինի տեղական նորություններից, ինչու՞ չէ նաև մեր ռադիոյի աշխատանքը բավականին բարեկարգվում է և ես տեսնում եմ, որ մեր հասարակությունը հետևում է նրա թողարկումներին։ Գյուղերուն համար ավելի շատ է կարևոր, որովհետև ասենք գյուղերը չեն իմանա էլի քաղաքում ինչ կկատարվի, ինչ կենի, շատ կարևոր է, որ զարգանա էլի մեր գյուղերը։ Կարևոր է, որ ժողովրդին համար որոշ բաներ հայտարարեք։